Amen.
կեդին կարծութին մարդիկը սինրեն, ինչու ողջը մեր էլ նրուն մեջ կպնդրեն։ Հոսյան հարդուն արա, իսեսեք, ինչ որը սավ, ինչ տագավին ծեզի հետ, կալինյակը կրտուվեր, թե մարդու որդին, մեր կեր հանցնուվեր մեղավոր մարդոտ ծեպքը, մեր կեր խաչվեր և եկրոր որը հարուկյոն արդեր։ Եվ իչեք զինանոր խոսկերը, աբա կերեզմանեն վերակարծան, և ինչ որ տեսան, բատմեսին դաստի մեկ առակյալներում, և բոլոր լույս աշագերտներում, ասիգա առակյալներում բատմողները, իրենք էին Մարիա Մագդենացին, Հովաննան, Հակոբոսի մայրը Մարիամ, և իրենց ընկերացող լույսկիները, առակյալները, ընտախանությամբ համարեցին անոնց բատմասները, ես հավադացին, բայց Պետրոս էլավ կերեզման վազեց, ձրերով ներս, նայեցավ և կերեզմանի մեջ, միան բադանքը դեսավ, ու զարմացավ, վերադարձավ, մտածելով թե ինչ բադահեցավ, ահա, մեր հավատող հանկանակը, հավատանքը, էչ դասնի երկուսը։
Thank you.
Amen.
Իրենիներ շատ ուրախ են, որ այս սուրբ տոնին, զատուրան սուրբ հարության այս տոնին, առաջին անգամ ելալով Ռոտերդամի այս քաղաքի մեջ սուրբ և անմահ պատարագ կգադարվի աշուշ շրջանը ներկայացել Ռոտերդամը, սակայն ընդհանուր առմամբ երկրորդ անգամն է, որ մենք այստեղ պատարագ կմատուցենք, մի քանի ամիս առաջ էր ծննդյան պատարագ մատուցեցին, և ձեր ներկայությունը ձեր ներկայությամբ օգնվեցան։ Եվ այսօր ահավասիկ երկրորդ անգամ ելալով ես ուրախ եմ, որ միևնույն դեմքերը կան, և նաև նոր դեմքերը կան, այնպես որ հին դեմքերին ասում եմ «Բարով եկար» մի անգամ ևս, և նոր դեմքերին ասում եմ «Հազար բարով եկար» առաջին անգամ, բայց վերջին անգամ պիտի չլինի։ Այսօր Քրիստոսի հարության նորն է, և ես ուզում եմ մի քիչ այդ հարության մասին ձեզ հետ խորհրդակցել։ Վստահաբար բոլորը դեռ գիտեք ինչ է նշանակում հարություն։ Հարությունը անմիջականորեն կապված մի բար է հարության հետ, մի այդ մի տարբերությամբ, որ հարության մեջ ռ բարը կա, իսկ հարության մեջ ռ դարը չկա։ Բայց ինչ իմաստով, որովհետև հարությունը մենք դա համարում ենք որպես հայ ժողովրդի և հայ ազգի դոն, ինչու աշուշ ողակերական իմաստով է, քանի որ հայ ժողովուրդը շատ է համարում հարության։ Հայ ժողովուրդը իր կյանքի, իր պատմության ընթացքին միշտ էլ համարացել է հարության։ Եվ մեր բոլոր պատերազմների մեջ, դշնամիների կողմից, այն ինչ որ չարքի որ ենթարկվեցան պատմության ընթացքին, Լիլիթը 1915-ին և Լիլիթը այդ պատերազմին, ապրիլյան պատերազմին, որտեղ ունեցավ և Երկար Երկարաճ, այդ պատերազմում էլ մենք հավատացինք հարության, և այդ պատճառով է, որ մենք կոչվում ենք նաև հարության ժողովուրդ։ Ինչքան ժամանակ, որ դշնամին ուզեցել է մեզ թաղել, ուզեցել է մեզ սպանել, ոչնչացնել, բայց չի հաջողվել, միայն մեկ պատճառով, եթե չգիտեի իմացել։ Ով որ է չգիտեր, թող իմանա, որովհետև հայ ժողովուրդը հավատում է հարության կաղապարին։ Այն ժողովուրդը, որ սիրում է միայնքը, այն ժողովուրդը, որ չի հավատում մահվան, այդ ժողովուրդը այնպիսի քրիստոնյաները, որոնց մեջ հարության այդ կաղապարը գրոնական իմաստով և ասկային իմաստով իրենց մեջ արմատացած է, արմատ կողած է։ Մենք չենք հավատարդ կաղման, այլ հավատում ենք հարության։ Բայց այս կաղապարը որտեղից է հարաճեղած, գիտեք։ Որովհետև ավետարանի մեջ մեղդերը Քրիստոս ասում է, ան որ հավատա ինձի, թե և մերնի, պիտի ապրի։ Եվ այդ հարության կաղապարը անգամ։ Չորս օրեր առաջ սիրելիներ շատ հուսահատ վիճակի մեջ էին աշխարի ամբողջ քրիստոնյաները, չորս օրեր 2018 տարիներ առաջ։ Երբ որ ասում եմ աշխարի ամբողջ քրիստոնյաները, այսինքն այն ժամանակ 2018 տարիներ առաջ, քրիստոնյաների թիվը սահմանապակված է, 12 առաքյալ, որոնցից մեկը Բութան էր, որ դավաճանեց Քրիստոսը, մատնեց և ինքնասպան եղա, անոնց կողքի նաև կային 72 այլ աշակերտներ, որոնք մշտական Քրիստոսի հետ էին գնելու, նրանց կողքի նաև կային բազմահարյուր, ասենք բազմահազարը մի քիչ չափազանցած կլինեն այն ժամանակվա համար մարդիկ, որոնք լքել էին իրենց գործերը, լքել էին իրենց դերը և Քրիստոսին էին հետևում այնտեղ, ուր որ Քրիստոսը էր։ Հետևաբար այս սահմանապակված թիվը մի
մի քանի հարյուր մեր մեծ հուսահատություն մտածում, ինչու համար, որովհետև այն երկնավոր մարդավերը, որ իրենց հետ դարիներ շարունակ, մարավանդ վերջին երեք դարիները, իրենց մեջ այդ կան աստվածային ուժ էր ներկուծել, իրենց աստվածային Սուրբ Հոգին էր ներշնչել իրենց մեջ, և իրենք ամեն ինչը թողած հետևում էին նրան, ոմանք մի խոսքի համար լքել էին ամեն ինչ, քանի որ Քրիստոս նրանց ասել է, ինչպես Մատթեոս ավետարանիչ, Մատթեոս Կարաքյալ, որ մաքսավոր մի մարդը աշխատում է հռոմայական հուսալալության կամ պետության հաշվին, մաքս էր փոխում մաքսավան մեջ, Քրիստոս նրա մոտից անցավ և ասեց նրան հետևի ինձ, մի փարով, այդ Մատթեոսը թողեց ամեն ինչ և հետևեց նրան, ամբողջական վստահությամբ։ Նրանցից մի օրինակն է նաև Պետրոսը և Հովհաննեսը, Պետրոսը, որ մենք շատ հաճախ հանդիպում ենք Սուրբ Գրքի մեջ, և ամենակարևոր ծրագրերը Պետրոսի դիակի մեջ, երբ որ Քրիստոս նրան հրավիրեց, որպեսզի իր հետևից գնան, ասում էր, որ ինքը որսորդությամբ էր սպառված իր աղբոր հետ Հովհաննեսի հետ, և երբ որ Քրիստոս եկավ իրենց նավին մեջ և քարոզեց, և ձեզ ծանոթ այն հրաշքը կատարեց, որ ցերեկվա մեջ իրենց ասեց, որ կրանք ծովի խորքերը և փորձեք ձեր ուրգանները գցեք և ցուկ գործակ։ Իրենք էլ կատարեցին, և երբ որ այնտեղ այնքան ցուկ եղավ, որ իրենք զարմացել էին, ամենաավարտին Քրիստոսը ասեց Պետրոսին, ասեց, արի իմ հետևից, և ես քեզ մարդկանց որսորդ ունեցարկե։ Պետրոսն էր գնաց նրա հետևից, ես մի խոսքի համար, և այսպիսի բազմահարույր, ինչպես ասեցի, ես որ հիվանդն էր բժշկվեց, ես որ հույր էր բժշկվեց, նա անկամալույց էր բժշկվեց, ես մարդիկը այդքան գնահատում էին, երախտավարդ էին այս Քրիստոս կոչեցյալ Մեսսիային, որ չէին ուզում նրանից բաժանվեն, մաս էին գազվում այդ ժամարակվա եկեղեցուց, և այս բոլորը մի անգամից մի օրվա մեջ, Գեթսեմանի պարտեզի մեջ, երբ Քրիստոս իր աշակերտների հետ միասին է, վերջին ընթրիկը կատարեցին իրար հետ, որ այս պատրակը խորհրդանշում է այս վերջին ընթրիկին, այնտեղ որ ասեց, արեք երեք սա իմ մարմինն է, և թինին առնելով ասեց, արեք և ունեցեք սրանից, սա իմ արյունն է, և սա արեք իմ հիշատակի համար, և մենք դա անում ենք ամեն դիրակի, հավատալով, որ Քրիստոսի մարմինը և արյունն է, որ պատարագրում զոհասեղանի վրա, և Քրիստոս ասեց, ով որ ուտե իմ մարմինը և խմե իմ արյունը, ես նրա մեջ կգնակվեմ և ինքը կգնակվի իմ մեջ։ Ահավասին մի օր գիշերով Գեթսեմանի պարտեզի մեջ այն Մեսսիան, այն Քրիստոսը, որում այդքան էին հավատում իր շրջապատը, գարձում էին, որ ինքը անհաղթելի մի անձնավորություն է, դե ան որ մի խոսքով կարողանում է երեք օրվա մեռածը, ինչպես Ղազարոսը, գերեզմանից դուրս կանչել, և ասել իր քույրերին մի լացեք, և անդեղ իր քույրը Մարթան Ղազարոսին, ասում է, դեր, եթե դուս դեր լինեի, իմ աղբերը չէր մեռնել, և Քրիստոս աստվածային հրամանով կանչում է Ղազարոսը, և ասում է, Ղազարոս գերեզմանից դուրս արի, և երեք օրվա մահացածը գերեզմանից դուրս գնում։ Այնպիսի մի հզոր մարդ, որուն առջև ոչ մեկ իշխանություն կարող էր թեմ գնալ, որուն առջև հրյաները և հռոմայցիները բաբանցում էին, չէին կարողանում պատասխանել նրան, չէին կարողանում արգիրել, որ նույնիսկ դաջարի մեջ ինքը քարոզեր։ Ահավասի այս մարդը մի գիշեր
եկան մի քանի հրեաներ, մի քանի քահանաներ եւ վարդապետներ, եկան Բուդայի ընկերակցությամբ եւ բռնեցին նրան եւ ավելարան մի քանիսի խոսքը ասում, ասում են նրան դարան այնպես, ինչպես որ մի քար դանում են զոհելու։ Եվ մի պարով էլ Հովհաննեսը ասում է ավետարանիչը, եվ ասում է ինքը իրավ բերանը չպացեց։ Իրեք շատ հետաքրքրական մի կաղապար չեզ ասեն ավետարանինչ մեջից։ Ամբողջ այս դադավարության ընթացքին, որ իրեն տարան Կայապայի մոտ, Կայապայից տարան Հերոդեսի մոտ, քաշքշում էին, աջ ու ձախ, զարնում էին, ճկում էին, խեզարանով խփում էին, ոչ մի բան չարդասանեց։ Միայն երբ որ ինքը Հերոդեսի մոտ էր, Հերոդեսը նրան ասեց, դու գիտես, ես իշխանություն ունեմ, որ հիմա քեզ խաչից իջեցնեմ, իշխանություն ունեմ քեզ խաչը հանել, ինձ պատասխանի, ես քեզ դարձակեմ։ Այնտեղ միայն Քրիստոս պատասխանեց եւ ասեց, դու իմ վրա իշխանություն չէի ունենա, եթե դա իշխանությունը քեզ երևից բերված չլիներ։ Այնտեղ պատասխանեց, ահա վասիք դարան, մեծ հուսահատություն, Արաքյանները բոլորը ցիկության եղան, ամենը մոտիկները նրան, Պետրոսը, որ երբ որ Քրիստոս խոսում էր իր խաչելության և իր չարչարանքի մասին, Պետրոսը ասեց, որ եթե մեկը քեզ մոտենա, ես կսպանեմ, ես ես կանեմ, այն կանեմ, նրան ասեց, Պետրոս, երբ որ ինձ կանեմ, ակավալ չգանչելուց, դու երեք անգամ ինձ պիտի ուրանաս։ Նույնիսկ ահավասիկ այս հզոր Պետրոսը, որ ամեն ինչ նկեր էր Քրիստոսի համար, նկարացավ և ուրացավ, բայց դային Արաքյաներին, Հովհաննեսը, որ կոչվում է Հովհաննես Սիրելին, որ ինքը միշտ մնաց Քրիստոսի կողքին, միշտ մնաց Սուրբ Լույս Աստվածածնի կողքին, նույնիսկ մենք տեսնում ենք պատկերներին հետ Քրիստոսի խաչելության ժամանակ, կան այնտեղ Հովհաննեսը և Քրիստոսի մայրը, այնքան էր սիրելի, որ Քրիստոսը նայելով իր ամորը Աստվածածնին ասեց, որ ով կին, ահա քո զավակը, Հովհաննեսը, եւ նայեցավ Հովհաննեսին ու ասեց, ով կին, ահա ով Հովհաննես, ահա վասի ով մայրը։ Այսպիսի հուսահատության մեջ Արաքյանները վախի մեջ էին, վախերում էին մարդկանց տեսնել, որովհետև այդ օրերին, եթե հանկարծ մեկը ասեր, որ սա էլ Քրիստոսի հետևորդներից է, իրան էլ կռվում էին և դատապարտում էին, նրա համար վախի մեջ էին Արաքյանները։ Հուսահատ վիճակի մեջ, Վերնադան մեջ, իրար հետ ժողովում էին և իրար դարդեր նպատում էին, ոնց, ինչ է, ինչպես դարան, ինչպես ընդունեց, ինչպես էիս, ինչպես էն և այլ։ Եվ ահա տաղումի երրորդ օրը, այսինքն Գիրակի լուսաբացին, երեք Մարիամները, ինչպես մեր սովորությունն է նաև, այս սովորությունը եկած է Սուրբ Գիրքեն, որ մենք ունում ենք երրորդ օրը և այցելում ենք մեր միջեցյալների, այս երեք Մարիամները գնում են գերեզման, որպեսի այնտեղ Տիրոջ մարմինը օծեն, բայց այնտեղ իրենց դեմ մի արգելք, արգելքը այն էր, որ ինչպես գիտեք, Նիկոդիմոսը գերեզման էր արել ժայռի մեջ, և այդ ժայռի մեջ կորված գերեզմանին առջև մի մեծ ժայռ կար, և իրերը մտածում էին, մենք ինչպես այդ ժայռը պիտի վերցնենք և Քրիստոսի մարմինը պիտի օծենք։ Եվ այստեղ մի հետաքրքրական մի երևույթ կա։ Այս պատմության, այս դրվագի մեջ մենք տեսնում ենք, որ այս երեք դիգինները կամ երեք դիները Մարիամ Մագդալենացի,
Եվ մույս Մարիամը առանցին երեք գարայ գնում է բերեզման, անվախ և կարչ, որովհետև ինչպես գիտեք, գերեզմանի առջև հրոմայցիները տրել էին երկու զինվոր, որպեսի պահանջություն անեն, որպեսի հանգարց գիշերով ամենարանի խոսքերով, որպեսի գիշերով չկան իր աշակերտները և նրան չկողանան, և հետո ասեմ, որ մեր դերը հարություն անան պահանջ էին տրել գերեզմանի առջև։ Երեք դիներ առանցին, առանց այր մարդու, առանց լղամարդու, կաչախար գնացին գերեզման, որպեսի իրենց մարդականությունները կատարեն։ Եվ մենք հարցնում ենք մի բան և մտածում ենք, ինչու այս երեք դիները պատղամարդիկ ուր էին, չգային, դղամարդիկ մահդուդել էին, դղամարդիկ վախենում էին մոտենալ, ինչու գիտի բրնեն դանել, բայց դիները չեն վախել, այդ մարդականություն գիտի դանարել, բայց ավելի սարսապելի մի բան եղավ, այս դիները առանց վախի մկնորորդի, որ գնացին, այնտեղ գերեզմանի առջև տեսան երկու հրեշտակ, թե հրեշտակներից ով չի վախում, ամեն մարդերը վախենան, և լուսավոր հրեշտակներ նրանց ասում են, ինչ եք հանգեցնել, ինչ եք եկել, ինչի հանգեցնել, չեմ վախում, պատասխանում եմ, եթե այսօրվա գիները լինեմ, հավարաբար գվախենան, մի 10 մետր գվախեն, մի ադել էդ գերեզմանը չենք, բայց այս գիները գվախեցան, ասեք ուտենք եգել ենք, Քրիստոսն ենք կոտրում, եգել ենք, որպեսի իրա մարմի ողոցեք, եգել ենք, որպեսի խումբ վարենք, և բավասխանը եկար, այն Քրիստոսը, որ դուք կոտրում եք, այստեղ չէ, դուք ողջը մերելներու մեջ կոտրելու իրավունք չունեք, որովհետև ողջին դեղը ողջերի մեջ է, միայն մերացներն են, որոնք այստեղ գերեզմանի մեջ են։ Եվ նրանց տալիս է այս աղոտիսը, և ասում է գնացեք և ասացեք իրա աշակերտներին, թե ինքը հարություն ունի։ Եվ ինչ էր ասում, նրանից անմիջապես հետո դիները միանգամից գնացին առաքյալների մոտ ավետիս են գալիս, թե մենք գնացինք և տեսանք Քրիստոս այնտեղ չէ, հրեշտակը մեզ ես ավետիսի տվեց և պատմում են, աշակերտները չհավանեցին։ Գիտեք այս ուղղը չփախտը բան, մեր մոտ մի քիչ սովորություն է, եթե դիները մի բան են ասում, ասում ենք դե լավ, մի քիչ ավելացած ինֆորմացիա է տալիս, կարող է գնացել այնտեղ մի հատ մի բան ադեսել, մի լույս պատուհանից ընդել, այնպեսի ունացում է հրեշտակը, աչ հեքիակները բատնում եվ այլ, հարակյակները չավելացին։ Պետրոսը, որում ասին խոսեցի, Պետրոսը բազեց և գնաց գերեզման որպես ինստուկի, որ ես եղած ճիշտ է, և եսար, որ իսկավեց գերեզմանը բաց է և Քրիստոսի մարմին այն գերեզմանը։ Եվ այս ավելիսը դրվեց աշակերտներին, և աշակերտները սկսան իրար ասել և ավետել, Քրիստոս հարյան ումերելով ծուրախության, և իրենք էլ պատասխանում էին իրար օրհնյալ է նրա հարությունը, և հետո բնականաբար էլ իրենց քաջությունը դեր եկավ, բա լսակ մենք ձեզ չասեցին, մեր Քրիստոսը չի հաղթելի, մեր Քրիստոսը չի խաչվի, դրան բա ուր էի ես երեք որավոր եղեի պատ։ Հետևաբար մարդս որովհետև դկար էակ է, տալիս են պահել, որ հաղթահարում են իր էությունը և ընկնում է դերը հավատության մեջ։ Եվ նույն բարական է նաև այսօր և ամեն ժամանակ։ Մարդիկ միշտ դգար են գտնվել մանավանդ հոգևոր արժեքների նկատմամբ։ Այսօր սիրելիներ, մենք ապրում ենք այսպիսի մի տարաշրջան, ապրում ենք այնպիսի մի ժամանակ, որ մեր Քրիստոսը ամեն օր է խաչում, մեր Քրիստոսը ամեն օր է տարում։ Միտի ասեք ինչու, շատ հստակ և պարս պատասխան,
Քանի որ Քրիստոսը եկավ մարդկության մեղքերը վերցնելու եւ մարդկության մեղքերի համար խաչվեց եւ դարբեց, այնքան ժամանակ, որ մենք մեղք ենք գործում, ինքը խաչվում է, նրա խաչում է։ Դա նշանակում է, որ մեղքը դարանին չվերացավ մարդկության կյանքի միջից։ Այնքան ժամանակ, որ մենք ուրանում ենք նրան, հիմա դի ասեք դրա ո՞վ ասել, որ մենք ուրանում ենք Քրիստոսը։ Ընդհակառակը, ուստի մարդավանդ Եվրոպայում դուք չէ, հենց որ մի հատ Եվրոպացու են քարտիվում, ասում են, իկ մենք քրիստիան, թե Եվրահամ որպես իրենց զանազան են, մենք իսլամ չենք, թե մենք մորուք ունենք, սև մազեր ենք, մենք քրիստոնյա ենք, այդ չմտածեք մենք իսլամ, բայց հավատացեք, որ շատ հաճախ իսլամները դուրս, որոնք չեն հավատում Քրիստոսին ճիշտ հավատքով, բայց իսլամի Կուրանի մեջ շատ բաներ կա Քրիստոսի մասին դրած, եւ իսլամները ավելի են խոսում Քրիստոսի մասին, քան մենք քրիստոնյաները։ Իսլամները ավելի են հավատում Քրիստոսին, քան մենք քրիստոնյաները։ Որովհետև քրիստոնյա ինչ է նշանակում։ Քրիստոնյա նշանակում է այն մարդը, որ ունի իր մեջ Քրիստոսը։ Քրիստոնյա նշանակում է այն մարդը, որ մկրտվելով ինքը Քրիստոսը հակվեց։ Քրիստոնյա նշանակում է այն մարդը, որ իր խոսքով, իր գործով, իր գեցվածքով, իր վարվելակերպով, իր հավատարմությամբ, իր ամեն ինչով բացահայտում է իր մեջ եղած Քրիստոսը։ Եվ հարցը մեր մեջ Քրիստոսը դա բնականաբար չեմ կարող ասել, չկա, որովհետև նրանք, ովքեր որ մկրտվեցին, Քրիստոսը հակվեցին, բայց այդ Քրիստոսի սպիտակ պատմությանը, որ մենք հակվեցինք մկրտության, դա մենք գերդոդում ենք, այդ սպիտակը վերածվել է մոխրագույնի, վերածվել է սևի, եւ շատ դեպքերում այս սպիտակ շորը, սուրբ շորը, որ մենք հակվել ենք, վերածվել է դարմիրի, որովհետև կամ մարդիկ քրիստոնյա լինելով արդեն իրենց ձեռքերը արում լվայ են եւ երկրորդել են այդպես Քրիստոսը։ Եվ նրա համար հայտության կրկին մեջ ինչ է ասում Քրիստոս Հովհաննեսին, որ գրի, ասում է, որ նրանց ասա, որ ես իրենց երկրորդ շորերը, սպիտակ շորերը, որ երկրորդեցին, հանելու եմ, լվալու եմ, եվ ձույնից ավելի սպիտակ կլինի, եվ կլինեն, բայց պետք է, որ մարդը մի բահ անդրադառնա իր արժեքներին, իր հոգևոր արժեքներին։ Մենք այսպես պետք չէ լինենք, մենք ավելի լավ ենք, մենք պետք է ցտենք ավելի լավ, Աստված էլ գիտե, որ մենք դգարենք, Աստված էլ գիտի, որ մենք դժվարությունների եւ փորձությունների մեջ շատ հաճախ հերանում ենք նրանից, բայց ներում ենք։ Պետրոսը, երբ որ կուրացավ նրան խաչելության օրը, ինչ ասեք, չասեց։ Գալիս իրան, ասում էին, որ դու էլ իր Քրիստոսի ես, ավետարանը ասում էր, հայ հոյում էր եւ անիծում էր Քրիստոսը, որպես նրան չփրեն, չկան։ Բայց հետո հարությունից հետո ինչ է, հարությունից հետո առաջին անձը, որ Քրիստոսը հանդիպեց նրան, Պետրոսն էր։ Եվ կնդրեցեք բոլոր ավետարանը, ոչ մի դեպքում չգտնեք գրված այդ մասին, թե Քրիստոսը Պետրոսի հետ ինչ խոսեց, չկա։ Բայց երբ որ Պետրոսը գնաց գերեզման, այնտեղ Քրիստոսը նրան հանդիպեց եւ նրա հետ խոսեց եւ ասեց նրան, հագարակ, որ դու ինձ զուրացար, ես քեզ սիրում եմ, դու ինձ արիծեցիր, ես քեզ սիրում եմ, դու հայհոյեցիր, ես քեզ սիրում եմ, դուք հերանում եք ինձանից ձեր մեղքերի պատճառով, ես քեզ սիրում եմ, աշխարհի սպառնունքները ձեզ հերացնում են եկեղեցուց, բայց ես ձեզ սիրում եմ, ես ձեր մայր եկեղեցին եմ, միայն թե մնում է, որ դուք անդրադառնաք ճիշտ մարդուի նման, եւ որ մեղք եք կոչում, մոդելում է իրացուցիչ,
Եվ ասում եմ մամաջան, բաբաջան, ես այսպես պիտի չանեի, բայց սենց է ապնի չանեի։ Բայց մանուկը մեզանից ավելի անգետ, մանուկը երբ որ ասում է էլ չեմ անի, ինքը էլ չի անի, եվ մենք ներում ենք, Աստված է եւ նույն ձևով պահանջում է, որ մենք խոստովանենք մեր մեղքը, խոստովանենք մեր սխալները եւ ինքը մեզ ներում է։ Շատ բաներ ունեմ խոսելու, ժամանակը չի հերիքի եւ չեմ ուզում ավելի երկար խոսեմ, որ հանգած հաջորդ արգամի, եթե ասենք պատարակ կա, չասեք, որ գնանք այդ շաբաթոս վրայի միջնես է, չէ՞։ Բայց այս անգամ, ուրեմն սա երկրորդ մեր պատարակն է, ինչպես ասեցի, բայց հաջորդին խոստանում եմ, որ գոնե ամեն ամիսի մեկ համարապարը սկսնա ավելի դժվար, բայց գոնե երեք ամիսի մեկ այստեղ ձեզ հետ կլինենք և բարք կդառնանք Աստծո ամեն ինչի համար։ Եվ այսօր էլ բարք տալիս ենք Աստծո, որ խաչվեց մեզ համար, բարք ենք տալիս Աստծո, որ հարություն արավ, որպեսզի հաստատի մեր հավատքը, և նա մարդ մեր ասկի ունեցած հավատքը Քրիստոսի հարության նկատմամբ։ Հիմա ես ձեզ շնորհավորում եմ, բարձրացային քանի միկրոֆոն, բայց դուք պատասխանելու եք առանց միկրոֆոնի և ձեր ձայնը պետք է ավելի բարձր լինի քանից։ Քրիստոս հարյան իմերելոց, Քրիստոս հարյան իմերելոց, Քրիստոս հարյան իմերելոց, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Ձեզ հրավիրում եմ, որ դիգանք մենք և հայրներ միասին։
հավիտյուն, կավիտյուն, երկողություն մեղաց, Սամոս ասացեք յար նաստի գոմերում, Սամոս ասացեք երկնավոր տակավորից մերում ամահի, որ նստի դարս կերով բեանար։ Oh.
մորմեի հաղորդում դիստա։ Անուն հոր եւ որդու եւ որդու սրբո ամեն։ Մեղա ամենասուրբ երկրորդյան հոր եւ որդու եւ որդու սրբո։ Մեղության եմ Աստծո, Խոստովանի մարաչի Աստծո եւ սրբով Աստվածածնին եւ առաջի գող այսօր ժամանակ մեր զորգորձյալ եմ։ Գազի մեղա խորհրդով, բանի եւ կործով, գամատիա գամա, դիտությամբ եւ անդիտությամբ, մեղա Աստծո։ Լսեք մեղա Աստծո։ Աստված տողություն տող շնորհե։ Մեղա հոգովս եւ զորություն զորա։ Մեղա չար խորհրդով մտած, մեղա ցանկությամբ բարույթ, մեղա չարապանությամբ լեզվիս, մեղա Աստծո։ Աստված տողություն տող շնորհե։ Այլև մեղա յոթից ցանցանով մահացում է որ հպարտությամբ, նախանձու, պարտությամբ, ձուլությամբ, ակալությամբ, ողջամորությամբ, վղճակողությամբ եւ մասամբսությամբ, մեղա Աստծո։ Աստված տողություն տող շնորհե։ Այլև մեղա ամենայն պատվիրազն Աստծո, հազարելիազն եւ հրաժարելիազն, զիվոչ ծահասվականս գադարեցի եւ ոչ հրաժարելիազս երացա։ Զորն սարի եւ օրինած սերկացա, իգարկս քրիստոնեության հրավ երեցա եւ գործովս անարժան դիտա։ Գիտելովս չան գամավ գորացա եւ իպարյած գործովս ես ինձ են հերացա։ Վայ ինձ, վայ ինձ, վայ ինձ, զորն ասեմ կամ զոր խոստովանի, ձի ամթիվ են հանցանքի, մեղա Աստծո։ Աստված տողություն տող շնորհե։ Այսօր Ասկես ունի միջնորդ հաշտության եւ բարեկոս արմիածի որդին Աստծո։ Ձի իշխանությամբ որդվյալ եք ես, ասակես ես ձի գավից մեղացի մոտ։ Առաջեմ ես։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, ողորմեցից ես մարդասերն Աստված եւ տողություն շնորհեսի ամենայն հանցարածերոց, հոստովանացերոցն եւ մորացերոցն, եւ ես կարգավս կանայական իշխանությամբ եւ հրամանավն Աստվածային Եվոր արցագից եք եւ իեցի արցագյալ եւ իրս նու բանին արցագեմ ցեզ համենայն մասնակցությունը մեր հացրոցի խորհրդոց ի բանի ցեւի գործոց արուն հոր եւ որդվո եւ ոգուի սրբո եւ դարձի անգամս ցեզ խորհուրդը սուրբ եկեցվո իզոր ինչ գործեցեք բարիայից ցեզ բարի գործություն հանդերցյալ դիասն ամեն այժմ կարող եք հերթականությամբ մոդերալ հաղորդության միայն չպիտի խնդրեմ առանց այնի անգամ եւս տեսնեք ձեր ձեւերը, որից հետո ձեզ արձակում եմ եւ իջնելու ենք սրա միասին սիրո սեղանի շուրջ հացված։
Thank you.
Ավելի ծանոթանալու և գտոր մահաց միասին բաժնեգից, դարձնեց։